Հասկանում <ý povo> եք հիմա։ Ահա ինչու Հիսուսը հենց այսպեսի արտահայտություն է անում։ Նա ասում է սրտից ամեն մեկը թողասի, սրտից դուրս են գալիս ճարմ մտկեր, սپانություններ, շնություններ, pornկություններ եւ նման բաներ։ բան Եթե ապաշխարությունը միայն մտքի փոփոխություն է, ապա Հիսուսը կասեր, որ մտքից են դուրս գալիս նմանատիպ բաներ։ Ես սովորել եմ 40 տարի Աստծո հետ քայլելուց, որ Սուրբ ոգին միշտ իր իմաստությունը շատ པարզ է անում։ Եվ ես գնացի Աստուծո մոտ, ու հարցացի Աստված, որն է տարբերությունը այն մարդու, որը որ ապաշխարել է, եւ այն մարդու, որը չի ապաշխարել։ Եվ Տերը ասեց ինձ. «Անապաշխարած մարդը ասում է. ես entrում եմ, որն է լավը, որն է ճիշտը իմ կյանքի համար»։ Ապաշխարած մարդը ասում է. ես entrում եմ։ Ինչ է Աստված ասում, որն է լավը, որն է, է ճշմարիտը իմ կյանքի համար։ Կապ ճունի։ Ինչն է մշակույթի մեջ ընդունված, հասարակության մեջ ինչն է նորմալ։ Անտունում եմ այնիչ որ Աստված ասում է, որովհետև Աստված իմ արարիչն է եւ նա գիտի ինչ է ինձ կկոտրի, ինչ է ինձ կարկի կկծի։ Ծնողներ եղել է այսպես հայեր, որ մեկ անգամ ծննդյան օրերի ժամանակ նվեր եք տալիս ձեր երեխաներին եւ դաի հավաքելու հետ կապված նվերը վերցնում եք այդ նվերը, մասերը կծում եք հաթակին, երկու ժամ ծախսելուց հետո հավաքում եք այդ խաղալիկը 10 մաս, մնում եք դեռ հաթակին Եվ խաղալիկը չի աշխատում։ Ահա նույն ձևով էլ դուք ուզում եք ասել, որ ես ավելի խելացի եմ, ավելի լավ գիտեմ նույն ձևով էլ դուք ուզում եք ասել Աստուն, որ Աստված ես ավելի լավ գիտեմ, որն է իմ կյանքի համար լավը եւ որն է ճշմարիտը մի ֆիլմի մեջ հարսը մեղադրում է փեսացուն եւ շատ զարմացած է որ փեսան 100%-ով նվիրում է ուզում հարսնացույց իսկ աղջիկը ուզում է 4%-ը բայել ուիշ տղաների համար փեսանը զարմացած է, է հարսստուի վերաբերմունքի վրա եւ հարսնացուն մեղադրում է ասելով փեսային որ դու ես ասեր ես եւ միայն քո մասին ես մտածում իրականում կյանքում ինչպես կարող է նմանատիպ բան տեղի ունենալ որ հարսնացուն կամենա կիսա տրվել այդպիսի բան հնարավոր է միայն այն դեպքում երբ աղջկա ծնողները ընկերները, ուսուցիչները, երբ դասցիրակում էին նրան, ոչ մի անգամ չէին ասել եւ չեն սովորեցել այդ աղջկան, որ երբ որ ամուսնական ուխտի մեջ էս մտնում, պետք է փակես դուռը քո կյանքի մեջ ուրիշ տղաների համար։ Եթե այս բանը նրան ասած լինեին, ապա նա չէր զարմանա ինչու փեսացուն իրենից այդպիսի բան է պահանջում։ Պահանջում է, որ ուրիշ տղաների հետ իր հարաբերությունը ամուսնանալու այդ կետիցսած վերջնիներ։ Գիտեք 31-րդ դարի ավետարանը այսօր շատ զարմանալի է եւ շատ կարոզիչներ կարոզում են Աստծո բարությունը իհարկե ապաշխարության վրա մենք պետք է Աստծո բարությունը կարոզենք մարդիկ պետք է Աստուն այո Իմանան եւ Կան ապաշխարություն, որտեւ աստծո քաղցությունն է մարդկանց ելյում ապաշխարություն, բայց ինքը պետք է դամատության ենք ոնց որ օգտագործած մեքենաներն են վաճառում, օգտագործած մեքենաներից եթե վաճառում խնդիր չկա դրա մեջ, բայց ինքը պետք է օգտագործած մեքենաները վաճառելու տեխնիկայով ավետարանը տակ։ Եվ ասենք մարդկանց Հիսուսին ընդունիր ամեն բան նորմալ կլինի եւ ոչ մի բարճ խոսենք ապաշխարության մասին։ Եթե մենք նման ձևով ենք վարվում այդտիսի հարցնացուներ ենք ուղակի պատրաստում։ Եթե նայեք Հիսուսի цаրայության առաջի բառը, որ դուս եկավ նրանից դասա էր։ Մատթեոս 4:17-ում կարդում եք, ահա ծածաշույշն ասում է, որ Հիսուսը սկսեց, Հիսուսը սկսեց, ամեն մեկը ասեք։ Սկսեց քարոզել, ուրشادիր, կարտա։ Ապաշխարեք եւ դարձեք աստուն։ Գիտեք, միակ ճանը աստուն դառնալու համար պետք է ապաշխարել մեղքերից, լրությունը ոնց որ ավանդական եկեղեցում լինենք։ Հիմա նա ի՞նչ նա սկսեց եւ այն հոտեւ շاؤنակում է։ Ես էսկեզ մի քանի օրինակներ ցույց կտամ։ Հիսուսը սկսեց հրճակում էր եւ ամեն քահակներում ամենտեղ գնում էր ասում էր ապաշխարեք եւ իդ դարձեք ձեր մեղքերից։ Նա իշ Ղուկասի Ավետարան 13-երորդ գլխում ինչ է ասում Հիսուսը։ Հիսուսն ասում, ասում է. Եթե ճապաշխարեք, կկորչեք, ապաշխարեցեք եւ դարձի եկեք Աստծուն։ What's their message when they go out? Որն է ուղերձը, որ երբոր Հիսուսը ուղարկեց աշակերտներին իրեն ներկայացնել ու կարոզեն։ Կարդացեք 6:12-ը, ասում են նրանք դուրս եկան ամենտեղ կարոզում են, ասում են ապաշխարեք եւ դարձեք աստծուն։ Գիտեք Պենտեկոստեի օրը Պետրոսը նույնպես կանգնած էր հազարավոր մարդիկ էին այնտեղ, թե ինչ է նա ասում։ Միինչև դա կարդա, խնդրում եմ եկ գնանք մի քիչ ավելի այն պատմությանը, երբ որ հարուստը գտնվում էր դժողքում։ Հիշում եք, դժողքից մարդիկ պատմություններ չեն հորինում։ Հարուստը մարդը ինչ նա ասեց, նա ասեց ոչ այլ աբրահամ, եթե մեկը մերելներից նրանց մոտ գա, կապաշխարեն աստուն կդառնան։ Մեկ ուրիշ բարերով ասաց այդ հարուստը, որ դժողքում էր ավելի շատ բան գիտի, քան սա այսօր կարոզիչներ որոշ կարոզում են։ Հիշեք Պետրոսնինջ ասեց։ Հա, ասեց զեզանից ամեն մեկը պետք է։ Գիտեք, պետք է այդ բառը կրկնեք։ Պետք է։ Այստեղ ասում է ապաշխարեցեք եւ դարձյ եկեք աստծուն։ Դուք ասեցիք, գիտես, բոփոս Արաքյանը դրա մասին ինչ է ասում։ Շնորհքի հայտնության քարոզիչը։ Հիշում եք նա ինչ է ասում։ Այլ առաջնուս նրանց որ Դամասկոսում եւ Երուսաղեմում էին եւ բոլոր Հայաստանի երկրում հեթանոսներին պատմում էր, ասում էր՝ պետք է, պետք է ապաշխարել եւ դառնալ դեպի աստծուն։ Աստված ինքը նույնպես սրա մասին խոսում է։ Գործ առաքելոց 17:30, բայց Աստված տգիտության ժամանակները անտեսանելով հիմա մարդկանց պատվիրում է ամեն տեղ ապաշխարել եւ դառնալ դեպի աստծուն։ պատվիրում է ապաշխարել իրենց մեղքերից եւ աստուն դառնալ։ Որն է Աստվածաշան ճշմարտությունը, որ մենք այստեղ տեսնում ենք։ Որն է դա դասա որ չկա ճշմարիտ հավատ քրիստոսի մեջ առանց ապաշխարության։ Եթե չկա ապաշխարություն, ապա ուրեմն հավատը այդտեղ ճշմարիտ չէ։ Ոճիրական, եթե նայում ենք Եփրայացի 6-րդ գլխում, այնտեղ մենք տեսնում ենք 6 հիմնական ճշմարտությունները քրիստոնեության։ Գիտես որն է մեր առաջինը՝ դա ապաշխարություն մերած գործերից։ Դրանից հետո որն է գալիս՝ աստծո հավատքը։ Գիտես ինչ այստեղ երբ այսից տխտում ասում, ça ասում է որ եթե չկլինի ապա աշխարություն, ապա աստո հավատք չի կարող լինել։ Շատ լավ կարոզ է։ Որն է սրտի համոզվածությունը, դիշքը։ Գիտես ինչ է համոզվածություն, դիշք նշանակում։ Դասալ։ Որ ես սրանից հետո չեմ դատելու, որն է ինձ համար եւ չեմ որոշելու ճիշտը։ Այս ռոպեից հետո որն է ինձ համար ճիշտը եւ ընդունելին։ Եկ տենց գնանք իդ Պենտեկոստեի օրը։ Որովհետեի մենք այստեղ չենք խոսում կատարյալ լինելու մասին։ Չենք խոսում կատարյալ վարք ունենալու մասին, այլ խոսում ենք սրտի դիջքի մասին։ Օրինակ, մի զույգ Պենտեկոստեի օրը իրար հետ ապրում էին արդեն առանց ամուսնանալու։ Եվ նրանք ապաշխարում են։ Երկու շաբաթ հետո Օվի փետրոսը գալիս կանգնում ու սկսում է քարոզել։ Քարոզել Եփրայիմից 13-երորդ գլխի 4-րդ խոսքից, ասելով՝ ամուսնությունը ամեն կողմանի պատվական է եւ անկողինս Սուրբաց շնացողները եւ Պորնիկներին աստված կդատի։ Այդ զույգը լսելով այդ, այդ բանը Զարմանում ու ասում է՝ «Ինչ ճշմարիտ է աստված այստեղ խոսում։ Ուրեմն մենք պա, կամ պիտք է մեր ամուսնությունը օրինականացնենք, կամ իրարից հեռանանք»։ Ինչու՞, որովհետեւ աստված ավելի լավ գիտի որն է մեզ համար ճշմարիտը։ Դուք ինձ Լուր լսում եք, չե՞։ Ամեն։ Գիտենք չե ասում Պողոս Առաքյալը։ Պողոս Առաքյալը ասում է կամ թե չգիտեք։ Մի խափեք, ոմանք ասում արքայությունը չեն ժառանգի։ Գիտես չէ՞ տարինակ մի բան է, երբոր ինքդ քեզ էս խափում։ Գիտես ինչ է Հիսուսը ասում՝ «Հামার առաջի հիմնական բանը, որը վերջի օրերին կարելի է հանդիպել, դա տարածված մոլորությունն է լինելու»։ Գիտես, եմ մոլորության մեջ մի հատ ռոբլեմ կա։ Մարդը, որը որ մոլորված է, նա իր ող սրտով համոզված է, որ ինքը ճիշտ է, բայց ինքը սխալ է։ Դա շատ վախեցուցիչ է։ Գիտեք, նայեք, անհետև շաունակում ու ինչ է ասում։ Մի խափ្វեք։ Նրանք ովքեր շնություն են անում, ռոռնիկ են կը ռապաշտեն։ Իգացողները դուք ասես քարes կծում ինձ վրա ոչ ոչ ոչ։ Ես առաջինն եմ նմանատիպ վարկի մեջ եղել։ 12 տարեկան է իմ կերսից ծանոթացրել սպորնոգրաֆիայի հետ, երբ որ ես արդեն գնացի համալսարան արդեն ամբողջությամբ բրնված էի դրանով։ Եվ ես չէի կարող ախչկա վրա նորմալ նայել։ Համա զտպոծում, ես համասարանիքից դպրոցում ես տենիս էի լավ խաղում եւ միացա այնտեղի թիմին եւ կամենում էի կրակ իմ ներսի միշտ վառpaեմ Ես այդ տարիների ընթացքում Ինդիանա նահանգից մի շատ հանրաճանաչ տենիս խաղացող նaikav իմ սենյակ եւ կիսվեց ինձ հետ հիսուսի մասին եւ ես իմ կյանքը այդ երեկո տվեցի ասեմ ես փոխվեցի հայհոյություն է հերացավ իմ կյանքից ալկոհոլը հերացավ իմ կյանքից başı pornografian չհերացավ ես դեռ պայքարի մեջ էի եւ ես մտածում եի կամուսնանամ ամեն բան կանցնի եւ մի հիասքանչ գեղեցիկ աղջկա է տամուսնացա եւ ես մտածում եմ ամեն բան սրանից հետո նորմալ է լինելու որ ուտեվ նա սուպեր մոդել էր բայց ես քեզ կասեմ ոչ մեր ամուսնությունից հետո ավելի վատացավ եւ ես այդ ժամանակ արդեն մի մեծ եկեղեցում դալաս Քਾਕի տեխասնահանգում արդեն ծառայում էի Օսուն եւ այնտեղ ամեն մի հարաճանած քարոզիչ որով որ, որ գալիս էր մեքենայով նրանց տեղափոխում էի եւ մեկ օր եկավ աշխարհահրճակ մի հզոր քարոզիչ որը ազատագրման ծառայության մեջ զորավոր ծառայում էր դոկտոր Լեսթեր Սամրելը եւ ես բացվեցի նրան եւ ասեցի որ ես, ես բրնված եմ նա ուղղի չեք պատկերացնի ասեց տղա վերջտուր Ես հասկացա, որ չնայած նրան, որ շատ խիստ մարդ է, ես տեսա իրականում նա հոգետանում իմ մասին։ Այնպես որ ես նրան ամեն ինչ ասեցի։ Եվ խնդրեցի, որպեսզի նա աղոտքան եւ այդ ամենը հեռանա իմ կյանքից։ Նա դրեց իր ձեռքերը իմ գլխին եւ շատ զորավոր մի աղոտք աղոթեց։ Գիտեք, իಷ್ಟեղի ունեցավ ոչինչ։ Ավելի հյուրատուկ լինեմ։ Ամբողջությամբ ոչինչ։ Yeah, Դուք ասես ոչ ոչ դու պետք է գնաս մի ուրիշ շովիվ կգտնես, որը որ աղոտ կաներ, ոչ դու ավելի ուժեղը չէի գտնես այս գործի մեջ, ինչպես դոկտոր เลստեր Սամրլը։ 9 ամիս անց, սա սեպտեմբերներ արդեն 1984 թվականին, երբ որինսամ աղոտես դոկտոր เลստեր Սամրլը, 9 ամիս անց արդեն մայիսներ 1985 թվականին։ Այդ ժամանակես ամբողջությամբ ազատվեցի այդ քրքի ողկուց եւ ինչև այսօր ես ազատ եմ։ Կարող եմ ես քեզ ասել։ Ես եղել եմ կապվազ եւ ես ազատ եմ այսօր։ Ազատ լինելը ավելի լավ է։ Գիտես մի քանի տարի արդեն երբ որ ազատված է այդ, այդ ամենիջ ինձ Զանգ្រացնում էր մի հարց, անհանգստացնում էր եւ ես վերջի վերջո բերեցի այդ հարցը Աստու առջեւ եւ ասեցի դոկտոր Լեսթեր Սամրելը սեպտեմբերին 84 թվականին աղօթ կարեց։ Ինչու այդ ժամանակ ես չազատվեցի, այլ 9 ամիս անցավ եւ նոր ես ազատագրվեցի։ Գիտես Աստված ցույց տվեց ինձ աղօթքի կյանքը։ Ես մի քիչ յետ գնամ, որ պիզի ավելի ճարձ լինի 1981 թվականը։ Այդ ժամանակ ես կարտասի մի զորավոր ղիշկ bondi աղոտքի հետ կապված որ իմ աղոտքի կանքը փոխեց եւ ես ամեն օր առավոտյան 4:45 արտնացուցիչն էի դնում զարթնումելով վեր եկenum դուրս էի կենում, դուր սէի, գալիս գնում էի անտար եւ աղոտքեի անումտուն վերադառնում էի 6:30 եւ այնուհետեւ գնում աշխատանքի ժամը 8-ին 90 րոպե ամեն օր ես աղոտքեի անում գիտես երբոր դու երկար ժամանակ աղոտ կանես ապա Աղօթքի ծուսակը դը կվերջանա եւ ամեն անգամ մի աղօթքա, որը որ, որ միշտ կո հիմնական աղօթքն է, դու կսկսես նորից այդ աղօթքը կրկնել։ Գիտես word-երը հիմնական աղօթքը Աստված օկտագորցիր, ինչ որ հազարավոր մարդիկ քրկեմ Հիսուսի համար օկներ ինձ ազատագրեմ մարդկանց։ Եվ ես մի քանգամ առավոտյան գնացել է այդ գոլֆի դաշտ այնտեղ աղօթք եի անում։ Եվ Սուրբ Փոքին խոսեց ինձ հետ։ Նա ասեց. «Որտիս, քո աղօթքները նշանակետ ինչ են կբնում։ Իս մտածեցի ի՞նչ։ Ես աղօթք եմ անում, որ մարդիկ փրկվեն։ Եվ հետո նա ինձ ասեց. «Որտիս։ Դու կարող ես մարդկանց Հիսուսին բերել, դու կարող ես հիվանդներին բժշկել Հիսուսի անունով, դու կարող ես մարդկանց ազատագրել Հիսուսի անունով, բայց հավիտենականությունը անցկացնել առանց ինձ կորած» ես մտածեցի դա սաթանան է հետո նա ինձ այս բանն ասեց ես երբեք չայ լսել երբեք չի կարդացել իմ եկեղեցում սրա մասին չէին քարոզում հետո նա ասեց ինչ սա սա առաջի անգամ էր որ այս բաները լսեցի նա ինձ ասեց որթիս Հուդան թողեց ամեն ինչ որbizim հետևից գա։ Հուդան բժշկում էր իմ անունով հիվանդներին ու Հուդան քարոզում էր ապաշխարություն իմ անունով։ Հուդան մարդկանց ազատ էր արձակում իմ անունով, բայց Հուդան այսօր հավիցան դժողքում է։ Հիմա ես տարակուսված եմ։ Եվ ազնվորեն այդ դեպքում ասեցի, որը պետք է լինի իմ հիմնական աղոթքը։ Նա ասեց. «Ճանաչես ինձ մտերմորեն»։ Եվ ես մտածեցի այդ օրը։ Մովսեսի համար առաջի աղոթքը դա էր եւ նա լավ ավարտեց։ Դավիթի համար դա էր, համար առաջի աղոթքն ավարտեց Պողոս Արաքյալը։ Այդ աղոթքներ աղոթում եւ նա լավ ավարտեց։ Այնպես որ ես ցեցի իմ աղոթքի թեման փոխել։ Իմ աղոթքի թեման ասա էր Աստված կամենում եմ քեզ ամենից շատ ճանաչեմ, կամենում եմ քեզ ամենից շատ, քեզ իմանամ, կամենում եմ խորը ձևով սիրարված լինեմ քեզ վրա Աստված, կամենում եմ իմանամ իշնես դու սիրում, իշնես դու ատում, իշնես քեզ ամար կարևոր, կամեն քەسես դուք ասես ինչ կա ունի դա pornography-ից ազատ դինելու հետ կասեմ շատ Պողոս արաքյալ ասում է նույն եք եկեղեցում 2-րդ կորինթացիս 7:10-ում ասում է աստծո ուզած կերպով տրտնությունը ապաշխարություն է գործուն փրկության համար առանց շղճալում բայց աշխարհի տրտնությունը մահ է գործում գիտես նայիր ինձ նայիր կա էստեղ աշխարհի տրտնություն կա աստվածային տրտնություն երկուսն էլ իրական բաներ են քտրում եմ լսիր ինձ այնպես չի որ մեկը կեղծիկ է մյուսը ոչ երկուսն էլ իրական են երկու տրտնությունն էլ դաս է երբ մարդիկ իրենց մեղկից տրտնում են զղջում են ափսոսում են նայ դայստեղ սավուղ թակավորը նա ասեց սամուել մարգարեն ես մեղ գործեցի բայց մեքանա ավարտեց ված կարող ես բաղամին հիշել նա նույնպես զղճաց բայց սրով ավարտվեց իշում էկ երբ որ Դավիթներ ապաշխալ ոնց էր զղճացել երկուսն էլ տրտմություն ունեն եւ ես քեզ կասեմ աստվածային տրտմությունը արժունքներով լիքն է իսկ աշխարհի տրտմությունը ոչ նայեք այս երկու թակավորի կյանքի մեջ սա ող թակավորը անհնազանդ եղավ աստուն Ես հիշում եք Ադամը նույնպես աննազանդ էր ասում, բայց դա շանություն ու չի նրանց մեղքը։ Սավուկ Թակավորը նույնպես աննազանդ եղավ, Մարկարեն գալիս է եւ նրան հանդիմանում է, ահա ինձ Մարկարեները դայնանում։ Եւ նա ասաց, «Ես մեղք գործեցի», բայց դիտես հաջորդ խոսքը ինչ նա ասեց։ Նա ասեց, «Սամու엘 Մարկարե եկիմ ժողովրդի ծերերի ու ղեկավարների արչեվ ինձ պատվիր։ Իվորովհետև նա տրտմած էր, բայց կենտրոնացված էր իջ վրա։ Դավիթ Թագավորը նույնպես շնություն գործեց եւ սփանեց ամուսնուն այդ կնոջ։ Նա այնտեղ գալիս է Մարկարեն Աթանը, նորից հանդիմանում է նրան։ եւ նրա հոգի չեր ինչ են մարդիկ մտածում կը մտածեն իր մասին անկաս գետին ուղակի ապաշխարում էր 7 օր, լացել լինում Աստծո առաջ։ Նայեք, նրա տրտմությունը իջ վրա այի չեր կենտրոնացված աշխարհի տրտմությունը քեզ վրայ է կենտրոնացված իշքը մտածեմ իմ մասին կկործանեմ իմ դիշքը իմ ծառայությունը դեժոքում հավիտյան կկորչեմ թե ད་ քեզ վրայ է աստվածային տրտմությունը աստծո վրայ է կենտրոնացված կենտրոնաց, և ես մեর্ঘործելով ցավեցնում եմ նրա սիրտը ում սիրում եմ յդես աստված ասաց դու Դոկտոր Լյուստեր ծամ Ռելին պատմեց իր այդ բանը, որտեղ մտածում էր ու վախեցած էր, որ այդ մեղքը քեզ կկանգնացնի կոմիջազգային կոչումից։ Բայց Ջեֆորդա իննամիս հետո արդեն 4 օրվա ցում էր։ Դու արդեն աղոթքեր անում։ Քո սիրտը ցավում էր, որովհետև մեղք կանելով դու ցավեցնում ես իմ սիրտը եւ դա Աստվածային տրտմություն էր, որը որ բերես քո ազատագրմանը։ Այەمպես որ ողոսը այստեղ հայտարարություն է անում։ Չգիտեք, որ անիրավները Աստուածարկայությունը չեն շարանդի։ Մի խափվեք։ Որ ճորնիկները, ոչ կրապաշները, ոչ շնացողները, ոչի գացողները, ոչ արու գետները, ոչ գողերը, նայեք, այստեղ աստեղ, ասում է գործածողները։ Ոչ արպեծողները, ոչ նախատողները, ոչ ապշտակողները։ Մի <laughs> խափվեք։ Աստուածարկայությունը չեն շարանդի։ Հիսուսը նույնպես հայտարարություն է անում։ Նա ասում է, որ Դատաստանի օրը շատ մարդիկ կգան եւ ասեն՝ Տեր, Տեր։ Նրանք չեն בודהայի Տեր կոչի, նրանք Հիսուս Քրիստոսին կասեն՝ Տեր։ Կասեն մենք քո անունով Մարկարիացան քո անունով դේවեր հանեցին, քո անունով հերաշքներ գործեցին եւ այն ժամանակ Հիսուսը կնայեք իր այդ միասին։ Աստվածաշնչյան հայասատվածը Կարթանգ տեսեք ինչի ասում Հիսուսը այն ժամանակ པարսկասեմ նրանց թե երբեք դեզ չեմ ճանաչել ինձանից դեն գնացեք հունարենում այս բառը գինիսկո բառն է որը որ նույն յադա բառն է եբրայերենում այսինքն մեկ ուրիշ բառերով ասած իմ անունըս Ջոն է եւ իտալերենով իմ անունըս Ջիովանի է նույն բառն է դա նշանակում է դեն գնացեք ինձանից անօրինություն գործողներ անօրինություն բառը հունարենում դա անոմիա բառն է որը իրականում նշանակում է չհնազանդվել աստծո խոսքի իշխանությանը այդը այստեղ Հիսուսը ասում է մեղ գործողներ Հիսուսը չի խոսում այն մարդու մասին որը որ կապված է մեղքով որը որ աղակում է աստծուն որպեսզի ազատ արձակվի Հիսուսը խոսում է գործողներ Եվ գործողները, մեխ գործողները դրանք նրանք են, ովքեր օրինակ ամուսնացած զույգք, ամուսին ասում է, ինը ժանգոտել է արդեն 5 գտարի է, իսկ այս գեղեցիկ աղջկա հետ ինչ լավ է, ժամանակ եմ անցկացնում անկողնում հիասքանչի իրան պահում եւそれ այս ասելով նույնպես անհամբեր սպասում եպ քիրակի օրը պիտի գնա եկեղեցի։ Նշանակի մարտն է, որը որ եկեղեցի գալով մեխ գործում ապրելով մեքի մեջ։ Այդպիսի մարտն է մեխ գործողը։ Դա նշանակում ե, նա է նա աննազանդ է աստծո խոսքին։ Այնիշ մարդիկ չեն կամենա որ թողեն գնա իր անցի, ցենսդալ կարող է նրանս սպայել բանտի մեջ եւ հետո կլինի շատույժ։ Ես մտածում եմ որ այսպեսին կլինի շատերի վարկը եւ դրա համար էլ Հիսուսը Կասի նրանց։ Շատերին կասի, ես ես չեմ ճանաչում։ 1980 թվականների վերջում աստվածինս տվեց մի տեսիլք եւ դա ամբողջությամ փոխեց իմ կյանքը։ Ես տեսա մարդկությունը շատ մարդիկ կանած էին։ Եվ նրանք գալիս էին մոտենում էին են երկնքի դարպասներին։ Ես գիտեի, որ դա երկնքի դարպասներն էր, Հիսուսն այնտեղ էր։ Ես չէի տեսնում, բայց գիտեի, որ նա այնտեղ է իմ հետևում։ Ամեն մեկը նրանցից Հիսուսին Տեր էր անվանում։ Ամեն մեկը հավատում էր, որ գնալու են երկինք, հավիտյան ապրեն։ Ամեն մեկը նրանցից Հիսուսին Տեր էր կոչում։ Բայց ես լսեցի։ Ես լսեցի, ես լսեցի իմ ականջներով հետեւյալ բարrière որ նա ասում էր ես ես չեմ ճանաչում հերացեք ինձանից գիտես այդ սարսափը ես տեսա ահա որ տեսարանը գիտես նա խոսում է ատամների կրճը տասնելու մասին եւ աստված հենց այդ օրը դրեց իմ սրտի մեջ փափակ բրկվելու ոչ թե այն մարդկանց, որոնք փողոցներում են, այլ ավելի նրանց համար, որոնք եկեղեցում են եւ չնայած դրան բրկվելու կարիք ունեն։ Փողոցը շարունակում է եւ ասում է կորընթացից եկեղեցուն։ Նա ասում է՝ «մեղք մի գործեք»։ Որովհետեւ մի քանիսն աստծո մասին տգետ են, այլ ծեսアマճեսնելու համարի մասում։ Եվ խնդրում եմ ամեն մեկը ձեր գլուխները ցած կախեք։ Եկնային հայր։ Ես կարոզեցի այն ինչ որ որ դու ասացիր ինձ կարոզել դու ես որ սուրբոկով մարգած բերում ես քեզ մոտ խնդրում եմ աշկերներդ փակեք գլուխներդ կախཐող լինի Ես շառունակ լսում եմ Պողոս Արաքյալի խոսքերը մի խափվեք Ե... Եվ Հիսուսը նմանատիպ հզոր արտահայտություն է անում նա ասում է նրանց ականջները փակես աշկերով չեն տեսնում սրտերը խստացած սրել են որpizի չգամ ու բժշկեմ գիտես ինչու ես այստեղ ինձ լավ եմ զգում որովհետև սուրբ ոքին նայ է որ բացում է ձեր ականջները նայ է որ բացում է ձեր աչքերն ու սիրտը եւ ուզում է որpizի բժշկել դու կարող ես հիմա ուղակի դեն գծեք այն ինչ ես ասում եմ եւ անհետվ գնակ ձեր կյանքին խիստ սրտով բայց եfor Դուք այստեղից կգնաք ձեր սրտերը բացված Աստո խոսքին արձագանքելով, քանի որ ահվածաշունչը ասում է, երբ որ նրա ձայնը լսեք, մի խստացեք ձեր սրտերը։ Չխստасնելը ո՞րն է դա։ Եթե պատասխան տալն է։ Մի բան որոշելն է։ Գիտես իմ քինը ցինց պատասխանեց, նա որոշեց։ Մի կողմ դնել։ Երեք կոկես ու միլիարդ ուրիշ տղամարդկանց եւ ինձ նվիճվել քասես առաջի շապատվա մեջ կատարյալ դարա ոչ ոչ առաջի շապատն ոչ առաջի տարիներուն ոչ էլ հաջորդ 37 տարիների ընթացքում բայց նա տվեց իր ամբողջ կյանքը իր սիրտը եւ ես քեզ կասեմ երբեք ես հարցականի տակ չեմ դրել նրա մտերմությունը այլ երբեք ուրիշ տղամարդ չի ցանկացել եւ ձեզանից շատերդ այստեղ նստած չէի կարողանում համբերել միջև կավարտեմ որովհետև դու քաշկացել ես որ ձեր սրտի մեջ կա ինչ որ մի բան ինչ որ մի հատված որը չի հնազանդված Աստծո իշխանությանը Աստծո խոսքին մի բան որը որ սովորական է ձեր մշակույթի մեջ ձեր կյանքի մեջ մտել է բայց Աստծո խոսքին չի համապատասխանում եւ ես չեմ կարող այսօր չաsem քեզ ինչպես աստված սիրում է քեզ իր սերն է տապում եւ ես ուզում եմ աղոթեմ ձեզ համար եւ եթե դու այստեղ ես մարդ ես որ ուզում ես ասես Ջոն ես կամենում եմ ամբողջությամբ իմ կյանքս իմ սիրտս տալ Հիսուսին խնդրում եմ քո ձերքը բարձացրու հարوڑավոր մարդիկ բարձացնում են այնքան ուրախ եմ ուրախ եմ այս ամենը տեսնել երբ որ ձերքդ բարձացրի խնդրում եմ ոդքի կանգնի յար հետ միասին աղոթք ենք անելու Չեմ կանչելու առաջ այլ աղոթելու ենք։ Շնորհակալ եմ, որ դու ազնիվ ես, խոնարհվեցիր ու ոդկի կանգնեցիր։ Կա մի քանի հոգի, որոնք նստած են հիմա, բայց պետք է կանգնած լինեն։ Հարց տամ, ինչու ես ոդկի կանգնում Օստվաց երբեք չստիպում իր հետ փոխաբերության մեջ որևիցե մեկը մտնի։ Եթե դու կամենում ես դժոխ գնալ հավիցան կորչել, չնայած նրան, որ նա վճարել է գինը, որ դու այնտեղ չգնաս, նա կհարգի քո որոշումը։ Եթե դու Նստած եմ եւ դա քեզեր այսօրվա խոսքը վերաբերվում խնդրում եմ վոդկի կանգնիշ Օ շնորհակալ եմ շնորհակալություն որ վոդկի կանգնեցիր շնորհակալություն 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 կա էլի մարտ որ պիտի կանգներ շնորհակալություն ոչ մեկը թող Չմնանուց աստիճ եթե պետք է կանգնի։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Կարող ենք բոլորս բարսը այս, այս աղօթքը անենք։ Ես կամենում եմ իրար հետ միասին այս աղօթքը բարսը աղօթենք։ Ես կամենում եմ, որ դու ասես. Աստված երկնային, այնքան շատ շնորհակալ եմ, որ դու այսօր խոսեցիր ինձ հետ։ Ներիջինս, որ իմ կյանքս իմ ձևով եմ ապրել քեզանից հերո, դիմարարիջ, բայց այսօր այ Հենց այսօր հենց այսօր that's all changing ամեն բան փոխվում է եւ այս ժողովիցս սկսած ես ապաշխարում եմ իմ անհնազանդությունից քո նկատմամբ եւ ես տալիս եմ իմ հոգին շունչը մարմինը ամեն ինչ ով ես կամ ամեն ինչ ինչ ես ունեմ քեզ Հիսուս Հիսուս դու ես իմ Տերս Շնորհակալեմ։ Որ ընդունում ես ինձ քո ընտանիքը։ Ես պատկանում եմ քեզ հիմա Հավիցյան, որովհետև իմ կյանքը ամբողջությամբ քոնն է, եւ դու ամբողջությամբ իմն ես, շնորհակալություն։ Ես ներված եմ, ես փոխված եմ, ես վերստինծանված եմ։ Բարսացեք ձեր зерքերը։ Վարсаցրեք ձեր зерքերը ամենտեղ որտեղ որ կանգնած եք ցույլտուր ես աղոթեմ Աստծո Սուրբոքի ես խնդրում եմ Լեց շու նրանց հիսուսի ներկայությամբ հպվի շու նրանց ayın կողը կո ներկայությամբ որ նրանք երբեք չմոռանան այս ڕۆպեն Եթե դու կարողանայ ես հիմա դրան տեսնել, ոմանք մի թեթև թե սրտի մեջ տեսնում են, կտեսնեիր, որ նա հիմա կանգնած է, կանգնած է, է իր зерքերը, բաց ժպիտը իր դեմքին, դեպի քեզ։ Եթե դու տեսնեիր նրա աչքերը, կտեսնեիր, որ չկա իր աչքերի մեջ չկա նույնիսկ նշույլ դատապարտության։ Մեղա դրանքի համար տեղ չի մնացել։ Հիշում ե կանարակ word-ին, երբ որոշում է կայացնում ապաշխարում է եւ վերադառնում է հայրը, վազում է նրա աrchev իր նվերներով, այնույն ճեւով Հիսուսը վազում է քո աrchev հիմա իր նվերներով, ուղակի ընդունի նրա ներկայությունը եւ նվերները հենց հիմա։ Ահա, ահա, նրա ներկայությունը, նրա նվերները հենց հիմա։ Ուղակի շնորհակալություն է այդ ներ նրան։ Ես նկատի ունեմ քո խոր սրտից աստաներան շնորհակալ եմ եկտանք նրան, նրան ծափահարությունը ամեն